Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին ավակել է վարդապետական սերտողությանը, Տիմոթեոսներ պատրաստելու պաշտամունքին, որտեղ էին եկեղեցին, որ երիտասարդ կադրեր և երիտասարդ հոգևորներ։ Էական էին չէ, որ երիտասարդ լինեն տարիքում, հոգով երիտասարդ, ուժեղներ, լեցումներ, ճարպիկներ, որոնց ներսիդին ջուրը ջրի աղբյուրադարձ է և հավիտենական կյանքի համար բխում։ Եթե այսպիսի զորավոր օգնականներ չի պատրաստում, այդ եկեղեցին անկում է ապրում, այդ եկեղեցին մեռած եկեղեցի է, այդ եկեղեցին դժոխքի ճանապարհ է հարթում, այդ եկեղեցու անդամները չեն կարա փրկվի, ամեն, որովհետև եթե Մովսեսները ճշմարիտ են աշխատում, հոտի ապագայի մասին պիտի մտածեն։ Տեսեք, Մովսեսը մտածեց, Հեսու պատրաստեց, Հեսուն մտածեց, ծերեր պատրաստեց, բայց ծերերը չմտածեցին հետագա մշակներ պատրաստեն, դրա համար ծերերից հետո կրապաշտությունը պատեց ամբողջ Իսրայել, ամեն։ Մենք պատրաստում ենք ընտիրանոթներ, որ մեր նման դեռ մեզանից ավելի նախանձախնդիր հետագայում հոտը տանեն սերնդեսերում, ամեն։ Ուրեմն այսօրվա մեր սերտողության թեման է վարդապետական գրքի 11-րդ համարից սկսած, 11 և 12 համարները վերաբերվում են 3 տեսակի օրենքներին. Պատվիրանների սուրբ օրենքը, բարոյական սրբության օրենքը, որ բոլոր դարաշրջանում նույնը նա եղե և պահողներն են ապրե, մեղ և մավ բերող հին ուխտում Մովսեսի օրենք համարվող պայելու ձևի օրենքը, մեղքի և մավան օրենք, երբ մարդ ուզում էր այդ օրենքի զորությունով պահել օրենքը, պատվիրանների օրենքը, ընկնում էր հոգևորապես մեղքի մեջ, մեղք էր գործում և հոգեպես մեռնում էր, ամեն, դրա համար կոչվում մեղք և մահ բերող օրենք, և շնորհքի դարաշրջանում գործող ու Հիսուս Քրիստոսի բերած հոգի և կյանքի օրենք, ամեն, որտեղ երբ դու դիմում ես նրան, Սուրբ Հոգով կյանքի մեջ ես նորոգվում և հոգով ես լսվում, ամեն, ու հոգևոր էակ ես դառնում, դրա համար անունները շատ կարևոր է, ուշադիր եղեք անուններին։ Անցանք առաջ, 11-ից ընթերցում եմ, եթե մեկը ուզում է փրկվել, պետք է ամբիծորեն պահի ու կատարի տիրոջ բոլոր մարմնի ու հոգու սրբությանը վերաբերվող պատվիրանների և դատաստանների սուրբ բարոյական բոլոր օրենքները։ Հելավ, եթե ուզում ես փրկվես, ասում եմ, ես չեկա օրենքն ավրելու, հապա խստացնելու և կատարելու, Մաթեոսին 17, բացեք, լսեք, ամեն, Տերը փառավորվի։ Ուրեմն նորից կարդամ, եթե մեկը ուզում է փրկվել, պետք է ամբիծորեն պահի ու կատարի տիրոջ բոլոր մարմնի ու հոգու սրբությանը վերաբերվող պատվիրանների և դատաստանների սուրբ բարոյական օրենքները, որոնք գրված են հին և նոր կտակարաններում ըստ այս սուրբ և բոլոր դարաշրջանում ամպոպող եղող համարների։ Ուրեմն գրեք, քանի տեղ գրվածա, թե հին ուխտում, թե նոր ուխտում, որ օրենքը պտի պահես, որ փրկվես, ամեն։ Սկզբից պտի ընդունենք, որ պիտի պահվի, ետքը Սուրբ Հոգուն հարց տանք, ոնց պահենք, Տեր։ Ուրեմն առաջինը, 11-րդ գլուխը քեզ ասում է, որ դու պարտավոր ես պահել, 12-րդը, որ սերտենք, ցույց կտաքես, թե ոնց պահես, քեզի խաչահանելով, քո Բարաբայեսը թաղելով, Քրիստոսը մեջը ծնելով, մեծացնելով, ամեն, բայց սկիզբը ընդունա, որ պիտի պահես,
գրված է, չավելացնեք, չպակասացնեք, գրված է, որ բոլոր օրենքը, եթե մեկը պահի մի բանում անցավոր լինի, բոլոր օրենքի դեմը եղավ անցավոր, ամեն, հիմա գրեք այդ համարները, երկրորդ օրինացիս 27-26, բայց ով որ գիրքը ունի, կարա չգրի էլ, բայց մենք թելադրում ենք համացանցով մեզ լսողների համար, ամեն, որտև ամենքին չեն կարա գիրք ղրգի, հազարավոր մարդկանց, որոնք լսում են, բայց դրանք կարան գիրքը բացեն ու տեսնեն, որ իրոք ես վարդապետությունը Սուրբ գրքի հավաքածու է, ամեն, երկրորդ օրինացիս 27-26, երկրորդ օրինացիս 27-26, ստորակետ 28-58, 28-58, եթե անունը չեմ ասում, նույնը երկրորդ օրինացա ուրեմն, ովսե 4-6, ովսե 4-6, Մատթեոս 7-21, Մատթեոս 7-21, Ղուկաս 10-25-28, Սմա ինչ անեմ, որ փրկվեմ մի օրինական, ասմա գնա օրենքում ինչ գրվածա պահի, վերջ։ Մատթեոս 7:21 ասում է, ոչ թե ամեն տերտեր ասող կմտնի երկնքի արքայություն, հապա այն ամենը, որ կկատարի իմ երկնային օր կամքը օրենքը, վերջ, ինչպես Հիսուսն է արել։ Ռոմեացիների 2:13, Ռոմեացիների 2:13, ոչ թե ասում է օրենքը լսողները, Պողոս առաքյալն է քարոզում, ոչ թե օրենքը լսողները արդար են, հապա օրենքը պահողները պիտի արդարանան, ամեն, լսալդ քեզ կդատի, եթե չպահես։ Առաջի Կորինթացիս 9:21, Առաջի Կորինթացիս 9:21, ասում է Քրիստոսի օրենքի տակ էի, Գաղատացիս 6:2, Գաղատացիս 6:2, իրարուն էությունները կրելով, Քրիստոսի օրենքը կատարենք, ալելույա, Հակոբոս 1:25, Հակոբոս 1:25, ստորակետ 2:10, ով որ բոլոր օրենքը պահե, ու մի բանում անցավոր լինի, նա բոլոր օրենքի դեմ է եղավ անցավոր, վերջ, և հայտություն 22:19, հայտություն 22:19, վերնագիրը թող լինի, տիրոջ պատվիրանների Սուրբ բարոյական օրենքը պիտի լման կատարվի, վերջ, անցանք առաջ, նորից եմ կարդում երրորդ խոսքից. Նու վերջը, միտքը հասկացաք, որ բոլոր պատվիրանների ու պատվերների բոլոր Սուրբ բարոյական օրենքները պիտի կատարվի ըստ այս թելադրած սամարների, որովհետև եթե այդ մարմնի ու օգու սրբությանը վերաբերվող օրենքներից անգամ մեկը զանց անես ու անբիծորեն չպահես ու չկատարես, ուրեմն դու օրինազանց, օրենքը չպահող, զանց արող ես և մեղ գործող ես Սուրբ խոսքերին հակառակ քայլանող ըստ առաջի Հովանու 3:4-ի, ամեն, նորից հիշեք, եթե դու այդ օրենքներից անգամ մեկը անբիծորեն չպահես ու չկատարես, ուրեմն դու օրենքը զանց արող ես, օրենքը չպահող, զանց արող, և մեղ գործող ես ըստ այս Սուրբ խոսքերի, Սուրբ խոսքերին հակառակ քայլանող, տեսեք ինչ է ասում առաջի Հովանու 3:4-ը, մեղքը ասո օրենքի զանց անելն, օրինազանցությունը, և ամեն օրինազանցություն մեղք է, ամեն, ու պիտի դատապարտվես ըստ այս Սուրբ խոսքերի, Հակոբոս 2:10
Եվ հայտնություն 22-ի 19-ի։ Եվ ասեցինք, ով որ բոլոր օրենքը պահի և մի բանում հանցավոր լինի, նա բոլոր օրենքի դեմ է լավ հանցավոր, և հայտնություն 22-ի 19-ին էլ ասում է, չավելաստեք ու չպակասաստեք ամեն, ես ասող խոսքերի վրա։ Փառք Տիրոջ։ 6-րդ խոսք, որովհետև անգամ մի չնչին մեղքի խոսքին հակառակ քայլի պատիժը մահ է, Ռոմեացիների 6:23-ի համեմատ։ Մեղքի վարձքը մահ է, և կրակի լճում հավետ տարապել, և ըստ Ամովսյա մարգարեության 9:10 խոսքի, որ ասում է սրոպիտ մեռնեն ու բնաջինջ լինեն ասո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, Ամովսյա 9:10, ըստ այս խոսքի, ասո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, խոսքին հակառակ յուրաքանչյուր քայլ անողները ու չդատարողները, պիտի սրով մեռնեն ու բնաջինջ լինեն, որովհետև եթե մեղք ես գործում խոսքին հակառակ քայլ անելով, լավ իմացիր, որ այդ մեղքաբեր ցանկությունները քեզ մոտ են բերում դևերը, բոլոր չար մտքերն ու չար ցանկությունները քո մոտ բերում են դևերը, չար մտքերը անգամ, ըստ երրորդ տակավորած 22-ի 21-22 ու գործ կարաքելոց 5:3-ի, Անանիա ասում է, ինչու Սատանան քո սիրտը լեցուց, որ դու մեղք գործես, սուտ ասես, Սուրբ Օքին խաբես, գործ կարաքելոց 5:3 և երրորդ թագավորած 22-ի 21-22, իսկ որ դու Աստծո խոսքով ու Իսուս Քրիստոսի անվան զորությունով չես հանդիմանում այդ մեղքաբեր դևերին, որ անդունդը կորչեն իրենց խոսքին հակառակ և չար մտքերով ու գործերով հանդերձ, այլ սիրով ընդունում ես այդ չար ցանկությունը ու միտքը, և գործի դնելով հոգևորապես մեռնում ես, ըստ Հակոբոս 1:14-15, անկի հետ ցանկությունը վիրանալով մեղք կծնի, մեղքը որ կատարվի մահ կծնի, և այդ գործի դնելով հոգևորապես մեռնում ես, լավ իմացիր, ով մարմնավոր և մեղանչելուց չդադարող հավատացյալ, որ դու դևերի կամքն ես կատարում, նրանց անտեսանելի օրեն երկրպագում, նրանց անտեսանելի օրեն երկրպագելով և պաշտելով, որովհետև ում կամքը կատարում ես, թե Սուրբ Օքու և թե Սատանայի, նրան էլ երկրպագում ու պաշտում ես, եթե դու դեռ մի խոսքին հակառակ քայլի անձնատուր ես լինում, և այդ չար դևերի կամքն ես կատարում, նրանց հետ էլ բաժին ես ունենալու կրակի լճում, եթե չդադարես մեղանչելուց, և կատարյալ սրբության չհասնես, ամեն։ 15-րդ խոսք, և դրա համար է, ով ընթերցող, որ Իսուս Քրիստոսը և նրա բոլոր ճշմարիտ հովիվները և առաքյալները փրկության համար կոչ են անում, և Սուրբ Հոգու տված իշխանությունով պատվիրում ու հրամայում են ըստ այս Սուրբ ամարների բոլոր Քրիստոսի ճշմարիտ հավատացյալներին, ինչ են խնդրում և հրամայում, որ քու երկտային հորպես պիտի կատարյալ լինես, ամեն, չկա ուրիշ փրկության ճանապարհ, գրեք համարները, որոնք գիտեք շատերդ, Մատթեոս 5:48, ձեր երկտային հորպես կատարյալ եղեք, առաջի Կորինթացիս 11:1, նմանվեք ինձի, Պողոսն ասում է, ինչպես ես նմանեմ Քրիստոսին, առաջի Պետրոս, առաջի գլուխ, 15:16, ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ Սուրբ եղեք ձեր բոլոր վարմունքների մեջ, քանզի ինքսեց Սուրբ եղեք, որովհետև ես Սուրբ եմ։
Արաջի Հովանու 1:7 Կայլեք լույսի մեջ, ինչպես Քրիստոս է հենց հիմա լույսի մեջ է, և Արաջի Հովանու 2:6 Ան որ կսե անոր մեջ կբնակվի, այնպես պիտի քայլե, խոսե ու գործե, ինչպես Քրիստոս. Պարզա, դրա համար բոլոր դարաշրջանի ճշմարիտ սուրբերը, Քրիստոսը և նրա հետևորդները հորդորել են, որ մենք անպայման Քրիստոսան նման սուրբ կյանք պիտի ապրենք փրկվելու համար, ամեն։ Եվ փրկության համար կոչ են անում, 16 խոսք, փրկության համար կոչ են անում, և Սուրբ Հոգու տված իշխանությունով պատվիրում ու հրամայում են, ըստ այս սուրբ ամառների, որ ընթերցեցի, որ բոլոր Քրիստոսի ճշմարիտ հավատացյալներին, ով որ ուզում է փրկվել, պայման կա, պետք է ճշմարտապես ապաշխարի ու մեղանչելուց դադարի, և Քրիստոսի պես սուրբ ու անարատ կյանք ապրի երկրի վրա հոգու ձայնից կառավարվելով։ Հիշեք Պողոսի խոսքերը, որ Հուկասը գրելա Գործքում, Գործք առաքելոս 13:2-4 Զատեցեք ինձի Պողոսին ու Բարնաբասին այն գործի համար, որ կանչել եմ, ամեն։ Եվ Գործքի 16:6-10 Պողոս, ես վայրում ավետարանը չքարոզես, պիտի գնաս Եվրոպա, հիշեք, որ դուք անգամ ավետարանը առանց հոգու ամանի պիտի չքարոզեք ոչ մեկին, ամեն։ Իսկ դու ուր ուզում գնում եք, ինչ ուզում անում եք, ինչ ուզում քարոզում եք, ինչ ուզում հագնում եք, ինչ ուզում մտածում եք, ինչ ուզում ուտում եք, ձեր հեճին պետք է, դա տարթնցեք դու, ծառա եք թեր ամանատար, այ անպիտան ծառա, նստի մայրամի նման հոգով լեսվի, մինչև հրաման կառնես գնալու ցանելու, ամեն, գնալու և գործելու։ 18 խոսք, իսկ մեղանչելու շդադարող հավատացյալները, որ երկար տարիներ ապաշխարում են ու ապաշխարում են, բայց երբեք մեղանչելուց կատարելապես չեն դադարում ու կատարյալ սրբության չեն հասնում, այսպիսի հավատացյալները թող իմանան, որ իրենք անիծյալ ու չար զավակներ են, ըստ 2 Պետրոս 2:14 Շնությամբ լեցուն աչքեր ունեն, մեղանչել են, չեն դադարում, անաստատ հոգիները կխապեն, ագահությամբ վարժված սրտեր ունեն, անիծյալ զավակներ են, թող բոլոր այդ հավատացյալներն իմանան, որոնք մեղանչել են, չեն դադարում, որ անիծյալ զավակներ են, ըստ 2 Պետրոս 2:14 Եվ Աստված ատում է իրենցը Սաղմոս 5:5 Աստված մեղկործողին ատում է Սաղմոս 5:5 Ու սրանք Աստված չունեն, ըստ Մաթեոս 7:23 2 Հովանու առաջի գլուխ 9 Մեղկործողը Աստված չունի, Սատանայի զավակա և ըստրուկ դժողքի։ Մեղ գործող Աստված չունը, մեղ գործողները, սրանք Աստված չունեն, ըստ այդ համարների, և շուտով բնաջինջ են լինելու, և վաղաժամ մեռնելու են Աստծո բարկությունով, ըստ 2 օրինացիս 28:58-63 իրենց խոզանման բնության պատճառով, նորից կարդամ, որ միտքը իմանաք, և շուտով բնաջինջ են լինելու, և վաղաժամ մեռնելու են Աստծո բարկությունով, իրենց խոզանման բնության պատճառով, ու դևերին գիտակցաբար երկրպագելու ու պաշտելու համար։ Մի խոսքով, եթե մեղք ես գործում, դևերին ընազանդվում ես, նրան երկրպագում ու պաշտում ես, և քո փեսայի օրենքից ու փեսայից շատ ես սիրում, քո պղծված շահը, քո պղծված դիվային հաճույքը, Աստծո խոսքից, ավետարանչությունից ավել դասելով, ամեն, այ կրապաշտ, դու Աստծո հետ գործ ունես, դու միայն մեղքերի հետ գործ ունես, որտեղ մեղք գործողը Սատանայի զավակ է,
Ասուս ծնվածը չի կարա մեղանչ, այսքանով ավարտեցի 11-րդ գլխի սերտողությունը, հասկացան, որ պիտի պատվիրանները պահվի, վերջ, հիմա 12-ը կասի ոնց պահես, թաղեմ քեզ, քեզ թաղելով, խաչահանելով և Քրիստոսը ծնելով, սնելով և մեծացնելով ու չափահասնելով, ամեն, հիշեք, որ դուք պիտի ձեր թաղողը լինեք, և Դավիթի պես ասեք, թողեք թող թաղեն, թողեք թող թքեն ու հայոյեն, տեղյակ եք ինչ անառակի մեկնացեր քերին, ով իմ քրոջ որդիներ, պղծված, մարդասպան, այլասերված, որ կրքի մարդ սպանի քանի հարուրին, ահա թե եփա բացվում, և քո մեջ երբա իրականից ցանկություն դրվում օրենքը պահելու, և դու արդեն զգում ես իշպիղծ ես, երբ քո մեջ բացվում ա, որ դու ստոր զզվելի ես, արդեն ուզում ես թաղվես, մեռնես, և այն ժամանակ Քրիստոս ապրում թագավորում ա քո մեջ, ամեն, քանի դու չես հրատարակե, որ այլասերված պիղծ զզվելի ես, քո նման ստոր արարած չկա այդ տարածքում, հլա դու Քրիստոսի հետ բաց արձակ իրական հանդիպում չես ունեցել, Տերը փառավորվի, այսքանով ավարտվեցավ 11-րդ գլխի սերտողությունը, ամեն. 12-րդ գլուխ առաջի խոսք. Ուրեմն 12-րդ գլուխը խոսում ա, թե ոնց պահենք Հիսուս Քրիստոսի ասոտված մարմնի հոգու սրբությանը վերաբերվող պատվիրանների բարոյական սուրբ օրենքը, ամեն, հոգի և կյանքի շնորհքի բերած այդ օրենքի զորությամբ, և մեղքի մահվան օրենքը, որը անձին էր փառք բերում, քցում ենք աղբանոց այս 12-րդ կետի հիման վրա, որտեղ դա պատկանում Ադամին, և Ադամը իր բոլոր գործունեությամբ փտում, փճանում ա և դուրս ա վռնդվում մեր կյանքից, և գալիս ա Քրիստոսը հոգի և կյանք բերող շնորհքի զորությամբ, ամեն, ուրեմն եթե մարդը արդեն սուրբ ա, ալինքը չկա, ինքը թաղված ա, մեռած ա, բնաջնջված ա, իրատեղը Քրիստոսը կապրի, ամեն, սա է առողջ քրիստոնյա կյանքի հիմքը, ալ ոչ թե ես կապրեմ այդ կյանքը, ապա Տեր Հիսուսը, որ ինքը փառավորվի ինձ խաչահանելով և իմ մեջ թագավորելով, ամեն, 12-ի առաջին, Հիսուս Քրիստոսը մեզ իր գործի շնորհիվ, մեռնելու ու հարություն առնելու շնորհիվ, ազատել է մեղքի և մահվան օրենքից, Ռոմեացիների 8:2, արդ Հիսուս Քրիստոսի կյանքի հոգի օրենքը զիս ազատեց մեղ և մահ բերող օրենքից, ամեն. Երկրորդ կետ, խոսք, ազատել է մեղքի և մահվան օրենքից, որը նաև անվանվում է գործերի պարծանքի օրենք, մեղքի և մահվան օրենքը, որ անձին ա պատկանում, նաև անվանվում ա գործերի պարծանքի օրենք, եթե քո անձի ուժով պահի իր օրենքը, կհաստատ կպարծենա իր, ամեն, գրեք համարները, նաև անվանվում է գործերի պարծանքի օրենք, Ռոմեացիների 3:27, Ռոմեացիս 3:27, Գաղատացիս 2:16, Գաղատացիս 2:16, ամեն, այդ օրենքը համվանվում ա նաև գործերի պարծանքի օրենք, երրորդ խոսք, և ոչ թե հին ու նոր կտակարանում տիրոջ սուրբ հոգու կողմանե տրված ու սուրբ մարգարեների ձեռքով գրված մարմնի ու հոգու սրբությանը վերաբերվող պատվիրանների և սուրբ պատվերների բարոյական սրբության օրենքից, ուրեմն Տերը մեզ ազատելա ոչ թե պատվիրանների օրենքից, հապա մեղ և մահ բերող, անձի գործերի պարծանքի օրենքից,
որտեղ մեր անձը որ խաչել է, պահողն էլ է խաչվել, ամեն օրենքը պահողն էլ է խաչվել, որ մեզի խաբում էր, ասում էր կպահեմ, բայց միշտ խաբում էր մեզի. Ուրեմն նա մեզ ազատել է մեղ և մահ բերող օրենքից և ոչ թե սուրբ պատվիրանների բարոյական օրենքից. Հուկաս 10:25-26-ն ասում է, գնա օրենքը պահի, որ ապրես. Ռոմեացիների 2:13-ը ստանգսակ թելադրել եմ գրել եք. Ռոմեացիների 2:13-ը Պողոսն ասում է, ոչ թե օրենքը լսողները աստոյ առաջ արդարեն, ապա օրենքը կատարողները պիտի արդարանան։ Գնացեք այնքան դավանեք, որ այսպես իմ նման անգիր իմանաք, որ գրվի ձեր նոր սրտի տախտակների վրա։ Ռոմեացիների 3:31, Ռոմեացիների 3:31, Ռոմեացիների 7:12-22 և առաջի Կորինթացիս 9:21։ Այսքան համարներ ասում է, որ օրենքը պետք է պահվի։ 5-րդ խոսք, որ այդ պատվիրանների ու պատվերների սուրբ օրենքները, պահողները ու ամբիցորեն կատարողներն են միայն փրկվել բոլոր դարաշրջանում, թե հին ուխտի և նոր ուխտի ժամանակ, ըստ այս սուրբ և անփոփոխ համարների։ Երկրորդ օրինացիս 27:26, այս համարներն ապացուցում են, որ օրենքը կատարող մարդիկ պիտի փրկվեն։ Երկրորդ օրինացիս 27:26-28:1, Մատթեոս 7:21, Հուկաս 10:25-26, Հակոբոս 1:25, 2:10, Ռոմեացիս 2:13, Ռոմեացիս 3:31, Առաջի Կորինթացիս 9:21 և Գաղատացիս 6:2. 6-րդ խոսք, հիմա ով ընթերցող հովիվ և եպիսկոպոս, ես տիրոջ հոգու տրված իմ աստության և գիտության պարգևի շնորհիվ, քեզ Աստծո հոգու առաջնորդությամբ բացատրում և հասկացնում եմ այն հոգևոր գաղտնիքը, որը վերաբերվում է սուրբ գրքում ցույց տրված ու գրված 3 տարբեր օրենքներին. Այդ գաղտնիքը սուրբ հոգին ինք իր խոսող ձայնի շնորհիվ բացեց ու հասկացրեց ինձ այն ժամանակ, երբ ես սկսեցի ճշմարտապես ապաշխարել ու սիրով բռնեցի ամենամեծ հալածանքի, անարգանքի, նախատինքի, նեղ ու փշոտ ճանապարհը։ Տեսեք Եբրայեցիների 10:32-34, որ կրագներով պիտի անցնենք, նեղ ու փշոտ ճանապարհը, Մատթեոս 7:13-14, հիշեք, նեղ դռնովը ներս մտեք, ամեն։ 10-րդ խոսք, ուրեմն ով ընթերցող հովիվ, ամբողջ աստվածաշունչը մեզ ցույց է տալիս ու հասկացնում է, որ իր մեջ գրված է ու սուրբ հոգով ցույց է տրված 3 մեծ ու իրարից տարբեր օրենքներ, մեծ և իրարից տարբեր օրենքներ, որոնցից 2 բարի են ու փրկություն պարգևող, իսկ 1 չար է ու կորուստ տարող։ Այդ 3 օրենքները սրանք են, ամեն, հիմա հատ-հատ խոսենք դրաս մասին։ Առաջինը, մեղքի մահվան գործերի պարծանքի օրենք, սա պահելու ձևի օրենքն է, Մովսեսի բերած, պատվիրանների պահելու ձևի օրենքն է, ոչ թե պատվիրանների օրենք, պահելու ձևի օրենք, ում միջոցով, անձով, թլպատվի կարեն, և ուխտարա, որ ես բոլոր պատվիրանների օրենքները կպահես, և կարենն էլ անխելքի պես, ասում էր, ես ուխտ եմ անում, թլպատվում եմ հին ուխտում, և խոսք եմ տալում, որ բոլոր պատվիրանների օրենքը պահեմ, ավելի մեծ մեղքերի մեջ են ընկնում, հոգով մեռնում, մեղքի և մահվան մեջ է հայտնվում, ամեն,
Ահա թե որտեղից է եկել այս օրենքի անվանումը. Մեղքի մահվան գործերի պարծանքի օրենք. Ռոմեացիների 3:27. Ռոմեացիների 3:27-ում գրված է մեղքի եւ մահվան գործերու պարծանքի օրենքի մասին. Ուշադիր նշեք ու ռոմեացիների թուղթը սերտելուց, իմացեք որ օրենքն է, որ օրենքը պետք է թողեք եւ որ օրենքը պահեք, օրենքով մեռա օրենքին, որ աստծո օրենքը պահեմ, ամեն, հասկանում եք, Գաղատացիս 2:19, ալ ոչ թե կենդանի եմ ես, ապա Քրիստոսն է իմ մեջ կենդանի ու Քրիստոսը կպահե պատվիրանների սուրբ օրենքները. Ուրեմն, մեղքի եւ մահվան գործերու պարծանքի օրենք, որը գրված է Ռոմեացիների 3:27-ում, Ռոմեացիների 3:27, Ռոմեացիների 8:2, Ռոմեացիների 8:2 եւ Գաղատացի 2:16-ում, Գաղատացի 2:16-ում, որ այս օրենքը, այդ մեղքի մահվան գործերի օրենքը, ոչ մի մեղավոր մարդու կատարյալ սրբության չի հասցրել, որ մարդ այդ մեղքի մահվան օրենքի զորության շնորհիվ ամբիծորեն պահեր ու կատարեր պատվիրանների ու պատվերների սրբության օրենքը, որ ամեն դարաշրջանում ըստ այս ամառների ապացուցում է, որ օրենքը պահել պիտի պահվի էլի, Երկրորդ օրինացիս 27:26, Երկրորդ օրինացիս 27:26, 28:1, 32:46-47, Մատթեոս 7:21, Մատթեոս 7:21, Հուկաս 10:25-26, Հուկաս 10:25-26, Ռովմեացիների 2:13, Ռովմեացիների 2:13, 3:31, Գաղատացի 6:2, Գաղատացի 6:2, Հակոբոս 1:25, Հակոբոս 1:25, 2:9-10, 2:9-10. Այս բոլոր օրենքներն ասում են, որ պատվիրանների օրենքները պետք է կատարվի. Եվ ասո պատվերը ու կոչը դա է եղել, որ իրեն ճշմարտապես պաշտողը ամբիծորեն պահի ու կատարի այդ բոլոր այն, որը թվարկեցի ու կարդացի նոր, այդ բոլոր հին ուխտի և թե նոր ուխտի դարաշրջանում ամփոփող եղող մարմնի ու հոգի հոգու սրբությանը վերաբերվող պատվիրանների ու պատվերների բարոյական սրբության օրենքը, ալելույա, 16 խոսք, որ այս պատվիրանների ու պատվերների սրբության օրենքը երկրորդ օրենքն է, որ ցույց է տրված Աստվածաշնչում ըստ այս համարների. Հուկաս 10:25-26, օրինականն ասավ, ինչ անեմ, որ ապրեմ, ասավ, գնա բոլոր օրենքը պահի, որ ապրես, Հուկաս 10:25-26, Ռոմեացիների 2:13, ոչ թե բոլոր օրենքը լսողները արդար են, ապա օրենքը կատարողները պիտի արդարանան, Ռոմեացիների 2:13, 3:31, 3:31, 7:12, 7:12, ստորակետ 22, Արաջի Կորնթացիս 9:21, այս բոլոր ամարները պատվիրում են մեզ, որ մենք պարտավոր ենք տիրոջ պատվիրանների սուրբ բարոյական օրենքները պահելու, իսկ հիմա ով ընթերցող հովիվ պիտի արդեն լավ հասկանաս այն բանը, թե ինչի համար Իսուս Քրիստոսը մարդացավ և որպես մարդ մտավ, այդ երբեք մեղավոր մարդուն կատարելության չհասցնող մեղքի մահվան օրենքի տակ, որպեսզի Իսուս Քրիստոսը իր անձի զորությունով ու ձգտումով ամբիծորեն պահեր ու կատարեր այդ պատվիրանների ու պատվերների բարոյական սրբության օրենքը.
Եվ Սատանային աղթելով ու պարտության մատնելով, որպես ամենակարող Աստված, որ միայն Աստված կարող էր պատերազմել ու աղթել Սատանային, նրան խայտառակ անելով և ողջ մարդկությանը նրա ճիրաններից ազատելով ու մեղքի մահվան գերեզմանից անելով, որպեսզի մարդը տեսնի ու հասկանա, որ մեղքի ու մահվան օրենքի զորությունով, անձի ձգտումով և ուժով ու սեփական մտքից կառավարվելով չի կարող երբեք ու հավիտյան ճշմարտապես ապաշխարել, մեղքի գերիշխանությունից կատարելապես ազատագրվել ու կատարյալ սուրբ դառնալ և հոգուց մկրտվելով աստվածանալ, ըստ երկրորդ Պետրոս 1:4, և բուն Իսուս Քրիստոսի պես քայլել երկրի վրա, ըստ Մատթեոս 5:48, առաջի Կորինթացիս 11:1, առաջի Պետրոս 1:15-16 և առաջի Հովանու 2:6. Այս համարները մեզ պատվիրում են, որ ապաշխարող մարդը պիտի Քրիստոսի պես քայլի, խոսի ու գործի։ Նրա գործերը կատարելով ըստ Մարկոս 16:16-20, Հովանու 14:12, որ Տիրոջ մկրտված ծառան Հիսուսից ավելի գործեր պիտի անի, և նորից Հովանու ավետարան 16:23-24, և առաջի Հովանու 2:6, ան որ կսե անոր մեջ պիտի բնակվի, այնպես պիտի քայլե, անոր մեջ կբնակվի, այնպես պիտի քայլե, ինչպես Քրիստոսը քայլեց։ Բոլորն են պատվիրում, որ մեզ իսկական ապաշխարողը պիտի Քրիստոսի պես քայլի ու խոսի ու գործի, 27 խոսք, որովհետև երբ մարդն է ուզում ասով որևէ օրենքների սպահել, իր անձի ձգտումով ու զորությունով և իր սեփական մտքից ու կամքից կառավարվելով, այդ ժամանակ մարդը իրեն ինքնըստինքյան դնում է հին ուխտի ժամանակ մեծամասամբ գործող մեղքի ու մահվան գործերի պարծանքի օրենքի տակ։ Եթե դու ես ուզում պահես, մտնում ես մեղքի և մահվան օրենքի տակ, և այդ կեղծ ապաշխարող մարդուց բացարձակապես հեռանում է, մարդուն միակ կատարյալ սրբություն պարգևող, հոգու կյանքի օրենքի բերած Սուրբ Հոգի Աստծո ամենակարող զորությունը։ Եվ դրա համար է, որ շատ հավատացյալներ երկար տարիներ է անունով ապաշխարում են ու երբեք չեն կարողանում մեղանչելուց դադարել, ըստ առաջի Հովանու 3:6, 9 և 5:18, Աստուծո ծնվածը մեղչի գործում, ով որ մեղքա գործում Սատանայի զավակ է։ Հիմա նորից կարդամ. Ու դրա համար է, որ շատ հավատացյալներ երկար տարիներ է, որ անունով ապաշխարում են ու երբեք չեն կարողանում մեղանչելուց դադարել ու Քրիստոսի պես կատարյալ սուրբ դառնալ, ըստ Մատթեոս 5:48, առաջի Կորինթացիս 11:1, առաջի Պետրոս 1:15-16 և առաջի Հովանու 1:7-2:6, ըստ այս համարի կատարյալ սուրբ դառնալ և միայն հոգու ձայնից կառավարվել։ 28 խոսք. Ով ընթերցող, ասեմ քեզ, որ հենց մեղքի մահվան օրենքի տակ գտնվելուց է, որ մարդը իրեն միշտ տեսնում է Ռոմեացիների 7-րդ գլխի 15:24 խոսքերի դժբախտ վիճակի մեջ, և Ռոմեացիների 8:1-2 խոսքերի օրտյալ սուրբ ու կատարյալ վիճակին հասնել չի կարողանում, թե արտիս դատապարտություն չկա Իսուս Քրիստոսով եղողներին, որոնք մարմնավորապես չեն քայլում։ 30 խոսք. Ու դրա համար է, որ մի զախողվում է ու մեղքի մեջ ընկնելով հոգևորապես մեռնում է, իսկ եթե մի հավատացյալ տեսնում է ու ամեն բանով համոզվում է, որ մարդը բացարձակապես սնանք ու ոչինչ է, և իր անձի ձգտումով և ուժով ու սեփական մտքից ու կամքից կառավարվելով բացարձակ չի կարողանում հասնել կատարյալ սրբությանը, հոգով մկրտվելում և միայն
հոգու ձայնից կառավարվելով հովություն անելուն և երկրի վրա բուն Քրիստոսանման կյանքը ապրելուն, որ հենց Աստծո փափագն ու բաղձանքն է, որ Հիսուս Քրիստոսի կատարած գործի և Հիսուս Քրիստոսի կատարած գործի արդյունքն է, որ մեղավոր մարդը ապաշկարի ու օգուց լեսվելով կատարյալ դառնա և օգուց մկրտվելով Աստվածանա ու Աստվածային բնությանը հաղորդակից դառնա, ըստ 2 Պետրոս 1:4, և որպես սուրբ ու կատարյալ ըստ առաջի Պետրոս 5:10, քիչ մատեն նեղություն կրել են յետքը, ինքը ձեզ կգա, կատարյալ կնեք, աստաթե կզորաստեք հիմնե, և որպես սուրբ ու կատարյալ Աստծո որդի քայլի երկրի վրա ըստ այս շատ կարևոր ու անփոփոխ համարների, որը հաճախ շեշտվում է այս սուրբ վարդապետության մեջ։ Մատթեոս 5:48, ձեր երկնային որպես կատարյալ երեք, առաջի Կորինթացիս 11:1, նմանվեք ինձ, ինչպես ես մարդասպան Պողոսս նմանվեցա Քրիստոսին, առաջի Պետրոս 1:15-16, ձեզ կանչող սուրբի պես դուք էլ սուրբ եղեք, և առաջի Հովանու 1:7-6, ան որ կսե Քրիստոսի մեջ կբնակվեմ, այնպես պիտի քայլե, ինչպես Անիկա քայլեց, այսքան համար ապացուցումա, որ անփոփոխա տիրոջ խոսքը, արդ այդ հավատացյալը տեսնելով, որ այդ սխալ ապաշխարության ճանապարով չի կարողանում հասնել փրկության համար շատ կարևոր սուրբ ու կատարյալ վիճակին և մեղանչելուց դադարելուն, որ վերջի վերջո մարդը պիտի մեղանչելուց դադարի հինը անելով Քրիստոս ակնելով, որը գրված է Ռաջի Հովանու 3:6-9 և 5:18, այս համարներում գրված է, ով մեղկագործում սատանայի զավակա, իսկ մեղանչելուց դադարողը Աստծո զավակ է. 37 Զղջումով կատարելապեսը սկսում է հրաժարվել իր սեփական մտքից ու կամքից կառավարվելուց, ինքնագլուխ գործելուց, և աշակերտության գինը վճարելով ըստ էս համարների, Մատթեոս 19:27-29, Մատթեոս 19:27-29, Ուկաս 14:26-33, Ուկաս 14:26-33 և Փիլիպեցիների 3:7-8. Այս բոլորը աշակերտության գինը վճարելու մասին էր խոսում։ Նորից կարդամ 37 առանց համարների. Զղջալով կատարելապեսը սկսում էր հաժարվել իր ազդական մտքից ու կամքից կառավարվելուց, ինքնագլուխ գործելուց, և աշակերտության գինը վճարելով իր ամեն ունեցած բաները, փողերը, թանկարժեք իրերը, հողերը ու ագարակները, և անգամ շատ սիրելի և ամենամոտ հարազատները, հայր, մայր, կին, զավակներ, դնում է Աստծո զոհասեղանի վրա ու հանձնում է իր փրկիչ Հիսուս Քրիստոսի պահապանությանը, ու անվերապահորեն նվիրվում է ավետարանի երկարաժամյա սերտողությանը ու անդադար աղոթքին ու հաղորդակցությանը, աշխարից կատարելապես զատվելով ու մեկուսանալով, ալելույա, մեկուսացման համարները գրեք, որ պիտի մեկուսանաս ու նվիրվես Աստծուն, գործ կարաքելոց 2:40, այս խոտորված ազգիտ, Իքսիքսից զատեցեք ու նվիրվեք գրքի աղոթքի կյանքին, առաջի Կորինթացիս 5:10, առաջի Կորինթացիս 5:10, 2 Կորինթացիս 6:14-17, անավատների հետ լծակից մել եք, ասում է, հեռու մնացեք նրանցից, Եբրայեցիների 13:13, եկեք անոր ելնենք, բանակեն դուրս, կեղծ կրոնից պիտի զատվեք ամենա առաջինը, բանակը կեղծ կրոննա, Եզրաս 10:10-11, Սաղմոս 45:10, ուրեմն զատվելով աշխարից, նաև պիտի նվիրվենք հոգուլեցունությանը, կարդում եմ այդ հատվածը նորից 39 առանց համարների, և դնում է
Աստո զոասեղանի վրա իր ամեն կուրքերը և հանձնում է իր փրկիչ Իսուս Քրիստոսի պահապանությանը ու անվերապահորեն նվիրվում է ավետարանի երկարաժամիա սերտողությանը, աղոթքին ու հաղորդակցությանը, աշխարհից կատարելապես զատվելով ու մեկուսանալով. 40. Եվ հոգու լեցունությանը նվիրվելով, Եփեսացիս 5:18, մի արբեք գինիով, որուն մեջ անառակություն կա, ապա հոգիով լեցվեցեք. Մի կարճ ժամանակ անարգվելով, ավնարգվում, հալածվում, չարչարվում և նախատվում է, ըստ Եբրայեցիների 10:32-34, բոլորը գրված է Սուրբ գրքում. Հոգով կույր, թե հավատացյալների, և թե մարմնավոր բարեկամների կոմից, մի խոսքով անարգվում, ալացվում է հոգով կույր, թե հավատացյալների, և թե մարմնավոր բարեկամների կողմից, և այս կրակի անապատային փորձություններով լեցուն ճանապարհ անցնելով, որը նաև անցավ մեր Տեր Իսուս Քրիստոսը, Մատթեոս 4:1-11 ցույց տրված, որ անցավ Քրիստոսը, ու մենք էլ պիտի անցնենք ըստ այս ամառների. Մատթեոս 5:10-11, Մատթեոս 20:23, Եբրայեցիս 12:2, որ մեր սկանչող Իսուս Քրիստոսին նայենք, և առաջի Պետրոս 2:20-23:4:1. Մենք էլ պիտի անցնենք և այդ նեղ ու փշոտ ճանապարհ անցնելով, փրկության համար շատ կարևոր կրակի մկրտությունն է ընդունում, և տիրոջ խմած գավաթը, դառը գավաթը, խմելով Մատթեոս 20:23-ի համեմատ, ու անձից կատարելապես բաժանվելով ու կատարելության հասնելով, սպասում է Սուրբ Հոգու օծության երկրորդ շնորին, հոգու մկրտությանը. Եվ ըստ այս խոսքերի առաջի Պետրոս 5:10, մի կարճ ժամանակ նեղության կրակի հնոցի մեջից անցնելուց հետո ապաշխարող մարդը հոգուց մկրտվում է ու աստվածանում է, կրկին ավելի է զորանում ու Սուրբ ու կատարյալ դառնում, ու հովապետ եղող Իսուս Քրիստոսից բարի ու ճշմարիտ հովություն անելու իրավունք, իշխանություն և զորություն է ստանում, ինչպես Տերը այդ իրավունքը ու զորությունը տվեց Մովսեսին, որ նոր ուխտի ճշմարիտ հովիվների վար օրինակն է, իր Եգիպտոսից զատվելուց սկսած մինչև լեռան գլուխը ննջելը. 47 խոսք, ուրեմն ով ընթերցող հովիվ ու եպիսկոպոս, հույսով եմ արդեն հասկացար, թե որն է Սուրբ գրքում գրված երրորդ օրենքի, հոգու կյանքի ու շնորհքի օրենքի առավելությունը, և Իսուս Քրիստոսի մարդանալու, խաչվելու և փառքովարություն առնելու, խորհուրդը մեզ հոգով մկրտելու նշանակությունը, որ ապաշխարող մարդն էլ լավ հասկանալով, բացարձակապես հրաժարվի իր անձնական կամքից և դադարի անձի ձգտումով և ուժով Աստծո Սուրբ օրենքները պահելուց ու կատարելուց, և սրտանց ու խորը զղջումով անի այս կարճ հոգուց բխող աղոթքը ասելով. 52 խոսք, աղոթքը ուշադիր եղեք. Ուրեմն, քրիստոնյան զղջալով անում ա սրտից բխող ես աղոթք, ավելի ճիշտ հրյան դառնում ա քրիստոնյա ստեից. Ներիր, ով Տեր Իսուս Քրիստոս, իմ նման մեղավորիս, որ այսքան ժամանակ քեզ վշտացրել, անարգել ու արեմ համարել, իմ ազնական մտքից ու կամքից կառավարվելով և քո հոգու ձայնը մերժելով, և իմ մեռած անձի ուժին ապավինելով, որովհետև եթե ես քո ծառան ու ստրուկն եմ քո Սուրբ արյունով գնված, ես պարտավոր եմ միայն քո Սուրբ հոգու ժամայացը կատարելու, ըստ Երեմիա 1:7, Գործ Կառաքելոց 8:26, 13:2-4,
16-6 տասի, այսքան ամառներ ասում են, որ միայն Սուրբ Օգու ձայնից պիտի կառավարվենք, բայց մենք մինչև հեսոր շատերս մեր գարշելի անձի ձայնից են կառավարվել. Ուրեմն այսքան ամառներ ապացուցում են, որ ես 54-ից, որ ես պարտավոր եմ միայն քո Սուրբ Օգու հրամայածը կատարելու ըստ այս ամառների, և իրավունք չունեմ բացարձակապես ինքնագլուխ գործելու, անգամ բարի բաների մեջ ըստ այս ամառի. Գաղատացի 5:17, ինչ ասում Պողոսը. «Եղբայրներ, չլա թե ինչ որ ուզեք, զայնանեք. Իսկ եթե գործեմ, Նադաբի և Աբյուդի պես, հոգևորապես կմեռնեմ», ըստ Ղևտացի 10:1-2. 56 խոսք. Ուրեմն ես պարտավոր եմ նստելու ու հոգով այնքան ժամանակ լեսվելու մայրամի պես, Ղուկաս 10:39 համեմատ, մինչև որ դու գաս ու ինձ հոգով մկրտես, և հոգևոր հովիվ կարգես, Գաղատացիս 1:1 համեմատ, Քրիստոս տա ինձ ասում հովիվ կարգի առաքյալ, ու ինձ հայտնես իմ անելի գործը ու գործելու վայրը, տեսեք մենք ոչինչ ենք, պտի սպասենք, ինչպես հայտնեցիր Պողոսին ու Բարնաբասին համար գործ կարա, ինչպես հայտնեցիր Պողոսի ու Բարնաբասի համար գործ կարա քելոց 13:1-4 համեմատ. 58 խոսք. Հիմա ով Իսուս, ես տեսա ու հասկացա, որ անձից կառավարվելով և անձից ձգտումով և ուժով բացարձակապես անհնար է հասնել կատարյալ սրբության, հոգուց մկրտվելուն և հոգու ձայնը լսելուն, ու ըստ այս համարների կատարյալ սրբություն քարոզող համարները, որ կա, ձեր երկնային որպես կատարյալ եղեք, Մաթեոսին 48, Արաջի Կորնթացի 11:1, նմանվեք ինձ ինչպես ես Քրիստոսին, Արաջի Պետրոս 1:15, ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ Սուրբ եղեք, Արաջի Հովանու 2:6, անոր կսե Քրիստոսի մեջ կբնակվի, այնպես պիտի քայլե, ինչպես Քրիստոսը քայլեց. 58 խոսքից նորից եմ կարդում, որ հասկանաք միտքը. 58 խոսքից. Հիմա ով Իսուս, ես տեսա ու հասկացա, որ անձից կառավարվելով և անձից ձգտումով և ուժով բացարձակապես անհնար է հասնել կատարյալ սրբության, հոգուց մկրտվելուն և հոգու ձայնը լսելուն, ըստ այս համարների և հոգու ձայնը լսելուն, և ըստ այս համարների բուն Քրիստոսանման կյանք ապրելուն և ամենակարևորը փրկվելուն. Մի խոսքով անձի ուժով չես կարա ասես սրան. 61 խոսք. Ուրեմն, ով Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոս, խնդրում եմ քեզ, դու քո Սուրբ Հոգով իմ մեջ կատարյալ սուրբ կյանք ապրի, դե նա պիտի ապրի մեր փոխարեն, ոչ թե քեզ զորացնի, նա պիտի գա քե թաղի ու ինքը քո տեղը ապրի, ամեն, գա քո ես ասեր դևին գայիցդ քցի, ինքը նստի գահին կառավարի, ամեն, ով որ ինձ սիրին բոլոր օրենքները կպահի, և հայնու որդին կգանք, անոր մեջ կբնակվենք, անոր միջոցով կգործենք, կխոսենք, ամեն. Ուրեմն 62 խոսքերից սկսում եմ նորից կարդալ. «Խնդրում եմ քեզ, դու քո Սուրբ Օգով», Հիսուսին ա խնդրում, «իմ մեջ կատարյալ սուրբ կյանք ապրի, ու ինձ գերի դարձրու կատարյալ սրբությանը, որովհետև միայն դու ես այդ պատվիրանների օրենքը կատարել, ուրեմն ես էլ միայն քո Սուրբ Օգու զորությունով կարող եմ այդ պատվիրանների ու պատվերների սրբության օրենքը ամբիծորեն պահել ու կատարել, ըստ այս համարների, որը թվարկեցի, այդ օրենքը, որ պիտի պահվի, որովհետև պահողը ոչ թե իմ նման մարդ ոչինչն է, այլ ամենակարող Իսուս Քրիստոսը, որ իր Սուրբ Հոգով
իմ մեջ է բնակվում, Գալատացիս 2:20, նորից եմ կարդում, ալ ոչ թե ես, ապա Քրիստոս, սա է առողջ կյանքի, սուրբ կյանք ապրելու գաղտնիք, ալ ոչ թե դու, ապա Քրիստոս, ոչ թե դու փառավորվես, ապա Տերը, ամեն, երբ ուզում ես դու փոխես մարդուն, դու ես փառավորվում, երբ աղոթում ես, որ Տերը փոխի ինչպես քեզ փոխեց, Տերն ա փառավորվում, ամեն, նորից կարդամ ես կարևոր կետը, որովհետև Պաղողը ոչ թե իմ նման մարդ ոչիշն է, այլ ամենակարող Իսուս Քրիստոսը, որ իր Սուրբ Հոգով իմ մեջ է բնակվում, ալելույա, 66 խոսք, ուրեմն եթե ապաշխարող հավատացյալը, սրտան, ուրեմն եթե ապաշխարող հավատացյալը, հոգով և սրտանց անում է այս աղոթքը, և ամեն օր ավելացնում է հոգուլեցունության ժամերը, և կատարելապես հսկում է, որ անձի միտքը ու կամքը գլուխ չբարձրացնի, որպիսի չելնի, ու սատանայի դաշնակից եղող անձից կառավարվելով գնա, ու սուտ կրունավոր գործեր գործի, և որոնք են այդ կրունավոր գործերը, ուր որ ուզի ավետարան քարոզի, և ինչ որ կամենա այն անի, սա գարշելի անձի գործերն են, և 68 խոսք, և եթե նա հնազանդ է այս Սուրբ հրամանին, Հակոբոս 4:10, և առաջի Պետրոս 5:6, ինչ ասում, ուստի խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, և նա իր ուզած ժամանակին ձեզ կբարձրացնի ու կօգտագործի, ամեն, և հնազանդ է այս ամառներին, ու խոնարհվել է Աստծո հզոր ձեռքի տակ, և հոգուս լեսվելով սպասում է, որ Իսուս Քրիստոսը գա ու իրեն հոգով մկրտի ու վեր բարձրացնի, և այդնի իր անելու բազում և շատ օրտնյալ ու կարևոր գործերը, 69 խոսք, լավ իմացեք, որ այս քրիստոնյան արդեն դուրս է եկել մեղքի և մահվան, գործերի ու պարծանքի օրենքի տակից, և Սուրբ Հոգուն հանձնվելով, աշխարից զատվելով, ավետարանի երկարաժամյա սերտողությանը ու անդադար աղոթքին ու աղորդակցությանը նվիրվելով, ու Աստծո հրամանին սպասելով, թե սա Սուրբ Հոգուն հանձնվելն էր, մտել է ամեն զորությունով ու պարգևներով և շնորներով լեցուն, և մեղավոր մարդուն միակ կատարյալ սրբություն պարգևող, հոգու կյանքի ու շնորհքի օրենքի տակ, ամեն, վերջ ու սպասում ա հոգու հրամանին, անպիտան ոչնչությանը, ինչ կասա, են կանի, չէ կնստի ու կլվասվի, հոգով կլեսվի, վերջ, սա պիտի լինի մեր ամենասիրած վայրը, Քրիստոսի ոտքերի տակ ոչնչանալ ու սովորել իրանից գիշեր ցերեկ, լվասվել, մաքրվել, լվասվել, մաքրվել ու մաքուր դառնալ, ամեն, 71 խոսք, և աստիճանաբար մահվան մեջ ընկղմվելով ու կրակի մկրտությունը ընդունելով, իր հին մարդը, մեղ գործող ադամական եսը, քայքայվում ու փչանում է ըստ Ռոմեացի 6:6, և դուրս է շպրտվում այդ ապաշխարող քրիստոնյայի միջից, ալելույա, 73 խոսք, ու նոր ծնված մարդը, Բեթլեհեմում ծնված Հիսուսը մարդու գոմ սրտում, մեծանում և չափահաս է դառնում, և այդ ապաշխարող մարդու միջից կատարելապես պահում ու կատարում է այդ Սուրբ պատիրանների ու պատվերների բարոյական սրբության ուրենք, հասկացաք, ձեզի խաչումը ինքը չափահասա դառնում ու ինքնա պահում պատվիրանների օրենքը, և մարդուն գերի ու ծառայ է դարձնում սրբությանը, 74 խոսք, և այս Սուրբ Հոգու սրբության խմորով խմորված անձին, Մատթեոս 13:33-ի շեկինը վեկալեց,
թդ խմորը դրեց մի քանի գրիվ ալյուրին մեջ ու շաղախեց դարձրեց մեկ զանգված։ Սուրբ օքին էլ գալիս է քո մեջ, որ քեզի սուրբ անարած զանգված դարձնի, Հիսուսի նման, ամեն։ Եվ այս սրբության խմորով խմորված անձին նոր կարելի է նոր ստեղծված անվանել, ըստ երկրորդ Կորինթացի 5:17, հիներ անցան, ահա ամեն բան նոր է, ան որ Քրիստոսի մեջ է, նոր արարած է, հիներ անցան, ահա ամեն բան նոր է, նորը մեղ չի կարագործի, նորը Հիսուսի նման պիտի քայլի, խոսի ու գործի, փառք մեր Տիրոջը։ Եվ այս նոր կարելի է նոր ստեղծված անվանել ու հոգուց մկրտվելուց հետո կատարյալ ու չափահաս Աստծո որդի, Եփեսացիս 4:13-ի համեմատ, որ մինչև ամենքը հասնեն Աստծո որդու նման հասակի չափին, ամեն։ Ուրեմն լավ հասկացիր, ով ընթերցող հովիվ, թե ինչ է պարգևում մեղավոր մարդուն Հիսուս Քրիստոսի բերած կյանքի ու շնորհքի օրենքը, հալելույա, 77 խոսք։ Եվ ով ընթերցող հովիվ, որ դու այդ նոր ուխտի պաշտոնյա ես համարվում, և ասում ես թե, որ այդ զորությունով ու պարգևներով լեցուն, հոգու կյանքի ու շնորհքի օրենքի տակ ես գտնվում, բա ո՞նց ես հաշտվում այդ գաղջ ու մեղանչելուշ չդադարող և քրիստոնյային ու քրիստոսին խայտառակող գարշերի կյանքի հետ, ասա այս սնոտի հովիվ, եթե դու մկրտված ես, ո՞նց ես այդ մեղքերի հետ հաշտվում ու քրիստոսի անունն էլ խայտառակում, այդ քրիստո ո՞նց ես հաշտվում այդ գաղջ ու մեղանչելուշ չդադարող և քրիստոնյային ու քրիստոսին խայտառակող գարշելի կյանքի հետ, 80 խոսք։ Եվ անհոգ էլ նստել ես ու չես էլ մտածում այս սուրբ համարների մասին, ձեր երդային հորպես կատարյալ եղեք, եսի բոլորը գրել եք, արագ կարդամ և ասնեմ, Մատթեոս 5:48, ձեր երդային հորպես կատարյալ եղեք, Առաջի Կորինթացիս 11:1, Առաջի Պետրոս 1:15-16, Առաջի Հովանու 1:7-2:6, և չես էլ մտածում այս իմ թվարկած համարների մասին, որ դու երդային հորպես պիտի կատարյալ լինես, որ եթե ուզում ես փրկվել, պետք է ապաշխարելով հանես հասնես կատարյալ սրբության և հոգուց մկրտվելով քրիստոսաննման կյանք ապրել երկրի վրա, միայն ու միայն Սուրբ Օգու ձայնից կառավարվելով, 82 խոսք։ Իսկ ով ընթերցող հովիվ, եթե դու անունով բարի հովիվ ես, և դեռ մեղանչելուս չես դադարել, ու կատարյալ սրբության չես ասել, լավ իմացիր, որ դու դեռ մեղքի ու մահվան օրենքի տակ ես, ըստ այս սուրբ խոսքերի։ Ինչի համար, եթե մեղքի մահվան օրենքի տակ չլներ, մեղք չէր գործի։ Մեղքի մահվան օրենքի տակ ես ըստ այս սուրբ խոսքերի, Ռոմեացիս 4:15, ուր օրենք չկա, օրինազանցություն էլ չկա, օրենքի տակ եղած մարդն է բարկանում, ժողովուրդ, ուր օրենք չկա, եսի օրենք, պարտադրանքի օրենք, անձովը ստիպելու օրենք, մեղ գործել բարկություն էլ չկա, ամեն, Ռոմեացիների 4:15, ընթերցեք, եթե այդ չար օրենքի տակ չլինեիր, մեղք էլ չէիր գործի, իսկ եթե դեռ մեղք ես գործում սուրբ խոսքերի հակառակ որևիցե քայլանում, ուրեմն դեռ Աստծուց էլ ծնված չես ըստ այս խոսքերի, Առաջի Հովանու 3:6, Աստծուց ծնվածը մեղ չի գործում, Առաջի Հովանու 3:9, ով որ մեղ կա գործում, Սատանայի զավակ է, և Առաջի Հովանու 5:18,
ուրեմն դու ըստ էս համարների սատանայի զավակ ես, և Ասուս ծնված չես, իսկ եթե Ասուս ծնված չես, երկենքի արքայություն տեսնել չես կարող, ըստ այս խոսքերի, որ ասես Նիկոդեմիոսին, Հովանու 3-ի 3 և 5. Ան որ Աստուս չի ծնվե, երկինքի արքայություն չի տեսնի։ 85 խոսք։ Իսկ եթե ով-ովիվ մեղանչելուց չդադարելու պատճառով դու մեղքի մահվան օրենքի տակ ես, ուրեմն նաև անիծված ես ըստ այս համարի երկրորդ օրինացիս 27-26-ի, Հակոբոս երկրորդի 9-10-ի և Հայտնություն 22-ի 19-ի համեմատ։ Նորից կարդամ, իսկ եթե ով-ովիվ մեղանչելուց չդադարելու պատճառով դու մեղքի և մահվան օրենքի տակ ես ըստ էս համարների ու նաև անիծված ես պատվիրանների ու պատվերների սրբության օրենքը անբիծորեն չկատարելու ու չպահելու համար, 86 խոսք, ու եթե դու անգամ մի խոսք ես ծռում, միևնույն է, ըստ այս համարների, Հակոբոս 2:9-10, Հայտնություն 22:19, ասում են, եթե բոլոր օրենքը պահես, մեկ բանում հանցավոր լինես, բոլոր օրենքի դեմը հանցավոր կդառնաս, ամեն, ըստ այս համարների, բոլոր օրենքի դեմ հանցավոր ես համարվում, և պիտի դատապարտվես, որովհետև անգամ մի մեղքի յուրաքանչյուր խոսքին հակառակ քայլի պատիժը մահ է, Ամոսյա 9:10, սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն Աստուծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները, և Ռոմիացիների 6:23, մեղքի վարձքը մահը, մի խոսքով, եթե դու մեղք ես գործում, անգամ մի մեղքի պատիժը մահ է, կրակի լճում հավ է տառապել, ամեն։ Այսքանով ավարտեցինք վարդապետական գրքի 12-րդ, 11 և 12-րդ օրենքները այսօրվա պաշտամունքի մեջ, որը վերաբերվում էր օրենքը պահելուն, որ օրենքից ազատվել, որ օրենքով, որ օրենքը պահել, ազատել մեղ և մահ բերող անձի գործերու պարծանքի օրենքից, հանձնվել Հիսուսին, և Հիսուսի բերած կյանքի օգի օրենքը մեր միջից կպահի պատվիրանների սրբության բարոյական օրենքը, այնպես, ինչպես ինքը պահել է երկրի վրա, հալեջ ժամանակ մենք չկանք, ապա մեր գոմ սրտում ծնված, մեծացած, թագավորած Հիսուսն է, որ միտ կտա, զորություն կտա, կպահի և կկատարի, կխոսի, կգործի ու կբժշկի, և ինքն էլ կփառավորվի, փառք մեր ամենակարող, հրաշագործ, մեզի թաղող ու խաչող, և մեր միջից պատվիրանները պահող ու կատարող Հիսուս Քրիստոսին, ամեն։ Դե բերեք մի կարճ աղոթքով փակենք ես օրհնյալ հայտնություններով լի պաշտամունքը, սա ես արել եմ Սուրբ Հոգու հայտնություններով, մարդն ինչ չի կարց է բացատրի, որ մի հովվի դիմել եմ երկրի վրա, խնդացել ավրաս, և փորձեք դուք ձեր վարսկան հովիվներին դիմեք, կծաղրեք ձեզի, բերեք աղոտ կանենք, ու սիրելի Աստուծո ժողովուրդ, իմ հորդորանքը մեզի համացանցով լսողներին, փախեք վարսկան անգրագետ հովիվներից, որոնք ձեզի տանում են փակ ուղի և կործանում, գնացեք անոնց հետ, որոնք հոգուց հայտնություններ են առնում, որոնք չեն գրում քարոզը կմկմալով կարդում, որոնք առնում ու տալում են, առնում ու տալում են, և իրանք են սնվում, և ձեզ են սնում, ամեն։ Այդ եկեղեցում դու կգտնեք սրբություն, վերափոխում և հափշտակություն, մնացած Բաբելոնի պորտիկում գտնված խմբերում դու կմեռնեք, կպղծվեք,
կդառնակ եսասեր Բաբելոնի Պորնիկի կրքերի գերի, ամեն ու գերի կրքերին դժող կգնակ, լյուքս ամարը ձեզ ասպասում, վարձկան հովիվների գառներ, աղոթենք։ Սկանչելի ու պաշտելի Տեր, ամենակարող հայր հավիտենության, պատիվ մեծություն, օրդնություն, փառաբանություն քեզով Տերերի Տեր, թագավորների թագավոր, շնորհակալ եմ քեզանից այս օրդյալ պաշտամունքի համար, Տեր իմ բոլոր քուր եղբայրներին, սրտին դիր, նրանց հոգու աչքերը բանա, նրանց սրտի դռները բանա, որ լսեն ու հասկանան աշակերտի պես, այս հայտնությունը, որ տվեցիր անարժանիս, մեկնեցիր անարժանիս բերանով, և ինձ սովրեցուցիր, և իմա էլ բաժանում ես բոլոր աշխարի ծայրամասներում գտնված մեր քուր եղբայրներին, որոնք ծարավ են սրբության, որոնք փափագում են պահել քո պատվիրանների սուրբ բարոյական օրենքները, հավատում եմ այս հայտնությունն առնելով, պիտի վերափոխվեն, պիտի թաղվեն, պիտի ոչնչանան, պիտի մեռնեն ու դու պիտի ապրես նրանց մեջ, և դու պիտի պահես ու կատարես այս պատվիրանների ու պատվերների սուրբ բարոյական օրենքները, որովհետև ոչ թե Տեր Աստվածս Պողոսը զոր առաքյալ ասեց Ռոմեացիների 2:13-16-ում, ոչ թե օրենքը լսողները Աստծոյ առաջ արդար են, հապա օրենքը կատարողները պիտի արդարանան, և նույնը Հակոբոսը ասեց 2:9-10, որ բոլոր օրենքը, եթե մեկը պահի ու մի բանում հանցավոր լինի, նա բոլոր օրենքի դեմ է եղավ հանցավոր, և Սուրբ Օծիալ Հովանեսն էլ ասեց, որ չավելացնենք այս գրքի խոսքերի վրա, ու չպակասացնենք, ոչ թե երանելի են անոնք, որ կկարդան, հապա երանելի են անոնք, որ կկարդան ու կպահեն այս գրքի մեջ գրված բոլոր օրենքները, փառք օրենքը տվող ու կատարող Հիսուս Քրիստոսին, հավիտյանս հավիտենից, ամեն։